Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Աստու աննով սկսում ենք այսօրվա մեր պատգամը։ Աստու Սուրբ Հոգին այստեղ մեր մեջ լինի, մեր վրա լինի, որ օգնի մեզ խոսքը խոսենք եւ լսենք եւ հասկանանք։ Բոլորիս Աստված օրհնի, ամեն։ Այսօր խոսքը Աստու ստեղծագործության մասին է եւ այն կարգ ու կանոնը, որ Աստված դրել է ստեղծագործության վրա, սկզբից մինչև վերջ, ծննդոցից մինչև հայտնություն, տեսնենք Աստված ինչ գործ ունի, որ նույնը կատարել է, անընդհատ կատարել է։ Ուրեմն ծննդոցում ասում է Աստված աշխարհը ստեղծում է ու դասավորություն է տալիս։ Այդ առաջին մասը կկարդամ։ Առաջին բանը, որ անում է, սկզբում են Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը, եւ երկիրը անձև եւ դադարք էր, եւ խավար կար անդունդի վրա, եւ Աստու հոգին շրջում էր ջրերի վրա, եւ Աստված ասեց լույս լինի, եւ լույս եղավ։ Եվ Աստված տեսավ լույսը, որ բարի է, եւ Աստված բաժանեց լույսը խավարից է, եւ Աստված լույսը կոչեց ցերեկ, եւ խավարը կոչեց գիշեր, եւ իրիկուն եւ առավոտ եղավ առաջին օրից։ Տեսնում ենք, որ առաջին բանը, որ Աստված անում է, բաժանում է լույսը խավարից։ Ու շարունակությունը ծննդոցում կարդում ենք լույսը խավարից, երկինքը երկրից, ծովը ցամաքից, ցերեկը գիշերից, ցերեկը գիշերն է հաստատում եւ կարգու կանոն է հաստատում այդ ամեն ինչը, որ այդ խառներ Աստված դասավորություն է տալիս։ Եվ Աստու խոսքի մեջ հենց նույնպես շարունակվում է մինչև ծննդման հայտնություն։ Հայտնություն իսկ կարդամ 22 գլուխը 11-ից մինչև 15 հայտնություն։ Ասում է անիրագություն գործողը թող էլ անիրավանա, եւ կեղտոտը թող էլ կեղտոտվի, եւ արդարը թող էլ արդարանա, եւ սուրբը թող էլ սրբի, եւ ահա շուտով գալիս եմ, եւ իմ վարձքն ինձ հետ, որ ամեն մեկին կհատուցանեմ ինչպես իր գործը կլինի։ Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, առաջինը եւ վերջինը։ Երանելի են նրա պատվիրանքների պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա, եւ քաղաքի դռնովը ներս կմտնեն, բայց դուրս են շները եւ կախարդները եւ օրնիկները եւ սպանողները եւ կրապաշտները եւ ամեն ստություն սիրողն ու գործողը։ Տեսնում ենք Աստված ծննդոցից մինչև հայտնություն իր խոսքի մեջ իր գործը բաժանել է լինում սիրելիներս, լույսը խավարից, չարը բարուց։ Եվ այսպես շարունակվում է երկինքը երկրից, ծովը ցամաքից, ցերեկը գիշերից, սկիզբը դա է լինում, հետո ընթացքում բարին չարից, իմաստունը հիմարից եւ ժիրը ծույլից, ինչպես որ Մաթեոսի 25-ը եթե կարդանք, այս ամենը կատարվում է։ Ու վերջում ասում է, որ ծորենը հարդից, հիշում եք չէ՞ պատմությունը, որ ասում է Մաթեոս 25-ի մեջ, ասում է, որ վերջի օրերն Աստված ասում է ժողովրդին բաժանում է աչակողմյան եւ ձախակողմյան, որ աչակողմյան ան ասում արեք, դուք իմ սիրելի որդիներն եք, ոչխարներին ասում արեք, դուք ես ծարավ եմ, ջուր եք տվել, քաղցած եմ, հաց եք տվել, մելքի մելը հացրել եք, հիվանդ եմ էլ այցելություն է եկե, բանտում եմ լինե, ինձ այցելություն է եկե, եւ ասում են Տեր, մենք երբ ենք նման բաներ արել, ասում են ինչ որ մի հատ այս փոքրիկներին անեք, ոնց որ ինձ եք արել։ Եվ ձախակողմյաններին այցերին ասում են հեռու գնացեք ինձանից, որովհետև որ ես քաղցած եմ, հաճ չեք տվեք, սոված եմ, հաճ չեք տվեք, ծարավ եմ, ջուր չեք տվեք, մեկ եմ չեք հացրել, հիվանդ եմ, այցելության չեք եկել, դուք անիծյալներ եք։ Ուրեմն տեսնում ենք նույն բան Աստված բաժանում է անիծվածների եւ օրհնվածների։ Աստված նույն բանը կրկնվում է, ինչպես որ ինքը սկզբից այդ դասավորությունը դրել է, այդ կարգադրությունը ստեղծագործության առաջի օրից այդ կարգադրությունը կատարել է, մենք էլ այդ բաժինն ենք, դրա մասն ենք, եւ պիտի մենք էլ հնազանդվենք այդ կարգադրության։ Տեսնենք հիմա ոնց է լինում մեզ հետ։ Ուրեմն մենք էլ պիտի այդ ստեղծագործության մասը, Աստված ասում է, մարդին իր պատկերով ստեղծեց, չէ՞։
բազմացեք, օրհնված լինեք, երկիրը շատացրեք, տեսնեք ինչ է կատարվում մարդի հետ։ Մարդը խավարի մեջ, Եսայա 9-րդ գլուխն ասում է ինչ, ասում է Զաբուխոնն ու Նաֆտաղիմը խավարի մեջ գնացող ժողովուրդը մեծ լույս տեսա։ Մեծ լույսը Հիսուս Քրիստոսն էր, որ Եսայայի մեջ նախապես Աստված ասում է, որ իմ որդին կգա և կփրկի աշխարը։ Այդ մեծ լույսը Հիսուս Քրիստոսն է, որ ինքը ասում է, ես եմ աշխարի լույսը։ Ասնա, Հիսուսը գալիս է, որ ինչ անի, որ նույն ստեղծագործության ժամանակ, որ Աստված լույսը խավարի ջոկել էր, հիմա մեր կյանքերում, որ Սատանան խառնաշփոթը առաջ բերել, չարը բարի լույսը խավարը մեր կյանքերում իշխառնվերը, Հիսուսը որպես լույս եկավ, որ նորից Աստու գործը մեզ մեջ թարմացնի, մեզի նորից բերի հենց Աստու ստեղծագործության մեջ։ Ասում եմ, ես եկել եմ, որ խավարի գործերը խափանեմ։ Խավարը ինչ է? Լույսի բացակայությունը։ Աշխարը խավարի մեջ է, չէ՞, եւ մենք էլ որ աշխարի մեջ ենք, այդ լույսը բացակայում է, բայց երբ որ Քրիստոս գալիս է մեր մեջ, մենք լուսավորվում ենք։ Նորից Աստու այդ կարգադրության մեջ ենք անցնում։ Աստված ինչ է անում, Աստված մեր մեջ գործում է, որ այն լույսը, որ Սատանան կյանքի ընթացքում մեզանից խլել է, նորից Հիսուս կա մեր մեջ, եւ մենք նորից դառնանք այն, ինչ որ Աստված սկզբի սկզբան է մեզի ստեղծել է, որ իր հետ ինչ լինենք, հաղորդակից լինենք, չէ՞։ Աթամին Եվային ինքը դրախտում այդպես ստեղծեց, որ իր ստեղծագործություն իր հետ հաղորդություն ունենա, իր հետ ընկերություն ունենա, իր հետ Եդեմի պարտեզում քայլի, խոսի, իր հետ շփվեն։ Նույն բանը, երբ որ Հիսուսը գալիս է մեր մեջ, այդ վերստին ծնունդը այդ է նշանակում, այսինքն նորից մենք ծնվում ենք, նորից երբ մենք Աստու այդ ստեղծագործության այդ ծրագրի մեջ մենք ճիշտ տեղում ենք հայտնվում։ Եվ այդ ժամանակ ամեն բան մեր մեջ փոխվում է, ամեն ինչ դեպի բարին է գնում, չէ՞, որովհետև ինչու, որովհետև ասում Աստված ամեն ինչ ստեղծեց և տեսավ, որ բարի է, այսինքն նույն բարությունը գալիս է մեր վրա, այսինքն մենք նորից հայտնվում ենք այնտեղ, որ Սատանան մեզի արդեն վրընդել էր, Եվային խափելով ժողովուրդը, մարդ արարածը Աստու ներկայությունից զրկվեց, չէ՞, որտեղ բարին թողած չարը ընտրեց, որտեղ Աստու խոսքը թողած Սատանայի խոսքն հետևեց, եւ դրա համար էլ աքսորվեց, բայց Աստված Հիսուսի միջոցով այդ լույսը մեր մեջ գալով մեզի բարին է դարձնում, որ նորից կարողանանք իր հետ հաղորդակից լինենք, այսինքն Հիսուսը, որ գալիս է մեր մեջ, Աստու լույսը գալիս է մեր մեջ, որ այդ ամեն խավարի հետքերը, որ մեր վրա է, մեր մտքի, մեր սրտի, մեր հոգու մեջ, այդ խավար լույս դարձնի, եւ մենք արժանի լինենք այդ լույսի արքայությանը, այսինքն խավարից մեզ տանում է Աստու արքայության մեջ, այս շատ կարևոր է։ Կողոցացի 6-րդ գլուխ 13-ը ինչ է ասում, որ փրկեց մեզ խավարի իշխանությունից և փոխադրեց մեզ իր սիրելի որդի արքայության մեջ, որի ձեռով ունենք փրկություն նրա արժունովը մեղքերի թողություն, որ աներևույթ Աստու պատկերն է ամեն ստեղծվածներից առաջ ծնված։ Աստված, այսինքն այդ իր լույսով, այդ իր ներկայությունով մեր մեջ, այդ խավարի իշխանությունից մեզի տանում Աստու արքայության մեջ, այսինքն մենք միանգամից չենք կարող, ճիշտ է, որ Հիսուսը գալիս է մեր մեջ, հավատքը գալիս է, բայց մենք կարիք ունենք, որ այն ամեն ինչը, որ այդ մեղքը, կեղտը խավարից մեր վրա նստել է, այդ ամեն փոշին մեզանից մաքրվի, որ հարմար լինի մենք ներկայանանք Աստու ներկայության մեջ, կարողանանք լույսի և Աստու արքայության մեջ մտնենք, մեզի փոխադրում իր սիրելի որդու արքայության մեջ։ Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 6-րդ համար ինչ է ասում, որ Աստու կերպարանքումը լինելով հափշտակություն չհամարեց Աստուն հավասար լինելը, այսինքն ինքը Աստված լինելով ամեն իր փառքը թողեց և եկավ և մարդ դարձավ, լույս դարձավ, որ գա մեջ մեր մեջ, որ մեզնից այդ խավարը հեռացնի։ Տեսեք ինչքան մեծ, ինչքան մեծ գինը վճար է Աստված մեզ համար, շատ
կարևոր է, չէ՞։ Շատ մեզ, մենք շատ իրա թանկ արյունով ենք գտնվում։ Մենք չենք կարողանում մի հատ մենք մեր մեզ մի բանից անցնենք, որ մեկին օգտակար լինենք։ Մեզ համար շատ դժվար է, որ մեկին մի հատ լավություն անենք, բայց Աստված իր ամեն սրբությունով, իր ամեն աստվածությունը թողեց և եկավ մեզ սիրելու, մեզի փրկելու։ Ինչ է նշանակում? Նշանակում է, որ մենք թանկ Հիսուսի արյունով գնված ենք և պիտի արժեքը իմանանք։ Խաբարը աշխարհը տիրում է և մենք էլ այդ աշխարհի մեջ ենք։ Հիմա տեսնենք այդ աշխարհը, այդ խաբարը ոնց է լինում։ Մենք որպես մարդ, այս պատկերացրեք, թե դուրսն է խաբար, թե մեր մեջն է խաբար, չէ՞։ Երկու մասի ենք բաժանում, որպեսի ավելի լավ հասկանանք։ Աշխարհի խաբարը հիմա կբացատրեմ, հետո կանցնենք այն, ինչ որ մեր մեջ է կատարվում։ Մեզանից դուրս աշխարհը խաբար է։ Ինչ է ասում Աստու խոսքը։ Ասում է, աղավնու նման միամիտ և օձի նման խորամանկ եղեք։ Աստու խոսքը ասում է, բաժանվեք ես աշխարհից, ես ձեզի լույս եմ դարձրել, դուք մի գնացեք նորից դեպի խավար։ Ասում է, այս աշխարհի նման միք լինեք, նոր մտքով, նոր մոտեցումով մոտեցեք ձեր կյանքին, որպես իմանաք Աստու կատարյալը, բարին, հաճելին որն է։ Մենք հիմա արդեն Աստու արքայության, Աստու լույսի մեջ ենք, ուրեմն պիտի իրա օրենքներով շարժվենք, չէ՞։ Մենք Իրանի քաղաքացի ենք, բայց երբ որ գալիս ենք օրինակ Հայաստան, պիտի Հայաստանի օրենքներով ապրենք։ Մենք խավարը թողած եկել ենք լույսի արքայության մեջ, ուրեմն պիտի Աստու օրենքներով վարվենք ու ապրենք, որպեսզի Աստուն հաճելի լինի, չէ՞։ Ես օրինակ Պարսկաստան շատ երկար տարիներ, որ հաշվեմ 45 տարի, մեքենա եմ վարել, բայց ստեղ իսկ մեքենա չեմ վարում, որտեղ պիտի գամ, ստեղի օրենքները սովորեմ։ Հիմա գնացել եմ, սովորել եմ, որ ստեղի լայսենսը ստանամ, համապատասխանը, որ ստեղի օրենքները չխախտեմ։ Նույնն էլ մենք, երբ որ Աստու լույսը գալիս է մեր մեջ, երբ որ Աստու որպես մեր փրկիչ ընդունում ենք, պիտի թողնենք այդ խավարի գործերը և տեսնենք լույսի գործերը ինչ է, որ դրան մասնակից լինենք։ Ամեն։ Ասում այս աշխարհի նման մի նմանվեցեք, նորոգվեցեք, ասում է լույսի որդիները խավարի հետ ինչ գործ ունեն։ Երբ որ ընկերություն ենք անում, ազդվում ենք, նորից են մեր մեջի հին մարդը ցանկանում այն հին իր անցյալը։ Հիշում եք Ղովտիկինը հետ նայեց աղի արցան դարձավ, ասում է հետ մի նայեք, դեպի դիմաց նայեք, դեպի ձեր փրկությունը։ Ուրիշ տեղ ասում է առաջին Կորինթացից 15:33, ասում է մի խաբեք չար ընկերակցությունները ապականում են բարի վարքերը։ Չար ընկերակցությունները, մենք ումերի հետ ենք շփվում, ասացված կա, չէ, ասում է, ասա ընկերը ովը, մինչև ասեմ ով ես դու։ Մենք ումի հետ ենք շփվում, աշխարհի հետ, չարի հետ, թե մեր քույր եղբայրների հետ, Աստու ժողովրդի հետ, շատ կարևոր է։ Որովհետև քիչ-քիչ նմանվում է, որովհետև հետ ենք նայում, էլի խավարի գործերով ենք զբաղվում, մենք կանչված ենք լույսի որդի լինենք և ենթարկվենք լույսի արքայության կանոններին, էլ ինչ որ Աստված առաջուց դրել է, Աստված լույսը խավարից անջատեց, ջոգեց, բաժանեց և մեզ էլ ասում է հեռու մնացեք խավարից։ Ինչի, որովհետև որ մեզի կքաջալերի, մեզի կթուլացնի, որ հետ գնանք դեպի խավարի գործերը։ Եվ ես ամենամեծ վտանգն է սիրելիներս, նրանք, որ ասում են Աստուն չեն հավատում, Աստուն չեն հավատում որպես Տեր, որպես Փրկիչ և հավիտենական կյանք չեն հասկանում, ասում են ուտենք, խմենք, քեֆ անենք, հաճույք տանենք, ովը վաղը տեսե, վաղը կմեռնենք, ինչ կարող ենք անենք, այդ ամենամեծ վտանգն է։ Ոչ ենք ասում, այդպես չի, Աստված ստեղծագործությունը, առաջագործությունը նպատակով է արել և կանոններով է արել։ Եվ մենք ենք, որ պիտի տեսնենք ու հասկանանք, երբ որ գալիս ենք լույսի մեջ, այս վառում ենք ստեղ լույս լինի, չէ՞։ Տեսնում ենք ամեն բան, այդ մարդիկ խավարի մեջ են և չեն էլ ուզում լույսը տեսնեն, որովհետև սիրում են իրանց խավարի գործերը շարունակեն, իրանց չար գործերը շարունակեն։
Բայց մենք որ ընտրել ենք լույսը, պետք է լույսի մեջ մնանք, որ ամեն բան մեր աչքի առաջ պարզ լինի, որ կարողանանք չարը բարուց ճոգենք, ճիշտը սխալուց ճոգենք, ընկերը թշնամուց ճոգենք. Այդ շատ կարևոր է մեր կյանքի համար, որպեսզի լույսի մեջ կայլենք. Աստուք խոսքը Հակոբոս 2:26 ասում է, հավատքը առանց գործերի մեռած է. Ասում է, մարդկանց ինչերով են ճանաչում, մարդկանց իրենց գործերով են ճանաչում, չէ՞։ Երբ որ մարդկանց հետ շփվում ենք եւ տեսնում ենք, որ չա խավարի մեջ են, երբ որ տեսնում ենք, որ իրանք լույսի մեջ չեն, պետք է հեռանանք։ Այդ րոպեից, որ հասկանում ենք, որ իրանք խավարի որդիներ են, իմանանք, որ հավատքը իրենց կյանքում տեղ չունի, պիտի հեռու մնանք, սիրելիներս։ Շատ դժվար է, բայց պիտի զանազանենք, պիտի արժեք տանք այն թանկ արյանը, որ մեզ համար թափվել է։ Մենք եթե կանչված ենք լույսի որդի լինենք, պիտի հենց այդ կանոններով են շարժվենք։ Ճիշտ է, դժվարը նեղ ճանապարհով անցնել, աշխարհը լայն ճանապարհն է, ով ինչ կուզի կանի, բանասող էլ չկա, որտեղ ամեն նույնն են, բայց նեղ ճանապարհն է, որ դժվար է։ Ջուրի հոսանքի հետ լողանալը շատ հեշտ է, բայց ջուրի հոսանքի հակառակ լողանալն է դժվար, ջանքը պահանջում։ Եվ պահանջում է, որ իսկականից ուզենանք, որ մեր հոգևոր կյանքը հետևենք, պետք է դժվարություններին դիմանանք, որովհետև որ Տերը դիմաց մեզի օրհնումը։ Աստված հարցնում է, արդյոք Սոդոմն ու Գոմորը միանգամից փչացան, միանգամից ապականվեցին այդ մարդիկ, միանգամից անբարշտացան։ Իհարկե ոչ, մեկը չարություն գործեց, այլ մեկը հետևեց, բանասող չլինավ, մեկը չելավ նախատի կամ խրատի կամ ես ինչ եմ անում, ամեն իրարից չար գործերը սովորեցին։ Սննդոս 18 ասում է, 10 հոգի չճարվեց, որ Աստված է 10 հոգու խաթերը Սոդոմ ու Գոմորը փրկեր։ Պատկերացրեք, մի հատ քաղաք ամբողջ ժողովրդով ապականված։ Պետք է դաս առնենք Սոդոմ ու Գոմորը, այսօր էլ նույնն է, սիրելիներս, աշխարհը տանում է դեպի կորուստ, դեպի մահ։ Մենք ենք, որ պետք է կյանքը ընտրենք և պինդ բռնենք, գնահատենք Աստու արյունը, որ մեզ համար թափվել է, նեղ ճանապարհով գնանք, և այդ հեշտ չի։ Սաղմոս 37:3-5 համարներ կարդան։ Տերոջը հուսա և բարի արավ, բնագվիր երկրումը և հետևիր ճշմարտությանը, ծնձածիր տերովը և նա կտա քեզ քո սրտի ուզածները, տերոջը հանձնիր քո ճանապարը և նրան հուսա և նա կկատարե։ Ասում է հանձնիր, ասում է տերոջը հուսա ու բարի արա, այսինքն այն ինչ որ Աստված սկզբից ստեղծագործության ժամանակ տեսավ բարի է, դու այդ բարին արա, որ Աստու կանոնների մեջ լինես, Աստու կարգադրության մեջ ես, Աստու կյանքի մեջ ես, և հանձնիր, հանձնիր Աստուն։ Մենք շատ ժամանակ աղոթում ենք մեր հոգսերը, մեր դժվարությունները հանձնում ենք, բայց ոնց ենք հանձնում, պատկերացրեք մի հատ տենց փուչիկ, թելը պոչին մեր ձեռքնա, շատ հետաքրքիր է, մի օր էսենց մեկը ինձ բացատրեց, որ այդ փուչիկը թելը բաց չենք թողնում, ասում ենք Տեր հանձնում ենք քեզի, բայց այդ թաքունը թելը պահում ենք ձեռքներիս մեջ։ Պիտի սովորենք, որ աղոթենք և մեր խնդիրները հանձնենք Աստուն։ Եվ ինչքան որ վստահենք Աստուն, ինչքան որ հենվենք Աստու վրա, այնքան Աստված մեր մեջ կգործի, այնքան խավարից կհեռանանք և լույսին կմոտենանք։ Մեր խնդիրները Աստուն հանձնենք և Աստուց էլ ստանանք։ Այս շատ կարևոր մի հատ կետ է, սիրելիներս, մեր հոգևոր կյանքում։ Երկրորդը, որ ուզում եմ խոսեմ, այդ խավարը մեր մեջ է, այս ամենը աշխարհի մեջ, դուրս մեզանից դուրս ինչ որ գոյություն ունի խավարի մեջ, հիմա տեսնենք մեր մեջ ինչ է կատարվում։ Մեր մեջի խավարը ես երկու մասի եմ բաժանում, մեկը նյութականին վերաբերվում և մեկը հոգևորին։
Առաջնուցականի մասին խոսամ, տեսնեմ, որ մենք, որ խթխավարի ճոկվել ենք, եկել ենք լույսի մեջ, նյութականի հետ ո՞նց վերաբերվենք։ Ուրեմն, կկարդամ ծննդոս 14-րդ գլուխ, 17-24 համարները։ Ուրեմն, նախ համարոտ ասեմ պատմությունը ինչ է, ուրեմն, 4-ը թագավոր միանում են, 5-ը թագավորի դեմ։ Ես պատմությունը ես է։ Եվ այդ 4 թագավորը, որ միացելին իրար, պարտվում են։ Պարտվում են, որ մեկը Սոդոմի թագավորն է լինում, որ Ղովտն էլ Սոդոմում էր ապրում, չէ՞։ Ու Սոդոմը, ու Ղովտը լրիվ իր ընտանիքով ու ստացվածքով գերի է գնում։ Պատմությունը էսպես։ Ուրեմն երկու հատ խումբ թագավորներ միանում են, պատերազմում են, Ղովտը Սոդոմի այդ 4 թագավորության դրանց մեջ է լինում և պարտվում է, և Սոդոմի թագավորը և իր ժողովուրդը իրանց ստացվածքով գերի են գնում։ Էսպես է լինում։ Հիմա կարդամ։ Եվ ուրեմն Աբրամը, որ լսում է, որ Ղովտը արդեն գերի է գնացել, իր ծառաներին հավաքում է և գնում է այդ 5-ը թագավորի հետ պատերազմելու։ Պատկերացրեք, 4-ը թագավոր միասին 5-ից պարտվել են։ Հիմա Աբրամը իր ծառաներով այդ մոտ 5-ը թագավորին հարձակում է և Ղովտին ազատում է։ Հասկանում եք, այն Աստու հրաշքը։ Համաչապը, չէ, 4-ը թագավոր 5-ի դեմ պարտվում է, բայց Ղովտը գնում է և Աբրամը գնում է այո ներողություն, Աբրամը գնում է և այդ 5-ը թագավորին հաղթում է և իր եղբոր որդուն Ղովտին վերադարձնում է իր ամբողջ հարստությունով, ուրեմն Աստված հրաշք է գործում։ Հիմա այդ դրանից հետո ես կարդում եմ գրքից, ուրեմն 14-րդ գլուխ, 17-24 համարները։ Եվ Սոդոմի թագավորը դիմավորեց նրան, երբ որ նա Քոդողա Գոմորի և նրա հետ լինող թագավորների կոտրելուց հետ էր դարել, դեպի Շավե ձորը, այսինքն թագավորի ձորը։ Եվ Սաղենի թագավոր Մելքիսեդեկը հաց և գինի դուրս բերավ և նա բարձրյալ Աստու քահանա էր և օրհնեց նրան և ասեց. «Օրհնյալ լինի Աբրամը երկնքի ու երկրի արարիչ բարձրյալ Աստվածանից և օրհնյալ լինի բարձրյալ Աստվածը, որ քո թշնամիները քո ձեռքը մատնեց և նա ամենիցը տաստանոր տվավ նրան»։ Եվ Սոդոմի թագավորն ասաց Աբրամին, «Մարդիկ ինչ դուր և ստացվածքն դու արգես համար»։ Եվ Աբրամն ասեց Սոդոմի թագավորին, «Ես բարձրացնում եմ իմ ձեռքերը դեպի Եհովա բարձրյալ Աստվածը, որ Տեր է երկնքի ու երկրի, որ մի թելից մինչև կոշկի կապը մեկ բան վերջեմ առնել, ինչ որ քոնն է, որ չասես թե Աբրամին ես հարստացրի, բացի այն, որ երիտասարդները կերել են և բացի այն մարդկանց բաժինը, որ ինձ հետ գնացել են, այսինքն աների և ես քողի ու մամպրեի, թող նրանք իրանց բաժինն առնեն»։ Ստե տեսնենք ինչ է կատարվում, ուրեմն Աբրամը գնացել է և Ղովտին ազատել է ու վերադարձել է, երկու հոգի գալիս են իրան դիմավորելու, մեկը Սոդոմի թագավորն է, մեկն էլ Սալեմի թագավորը, որ ասում են իբր թե Հիսուսն է լինում, Մելքիսեդեկը, որ օրհնում է Մելքիսեդեկը Աբրամին և ասում է, «Օրհնյալ լինի Աստվածը, որ քեզի հաղթանակ է տվել, և օրհնյալ լինի քո հաղթանակը, օրհնյալ լինես դու»։ Մի խոսքով Աբրամին օրհնում է, օրհնում է, և Աբրամն էլ ընդունում է իր խոսքերը, որովհետև հավատում է, որ այդ հաղթանակը Աստված է իրան տվել, և այդ ամեն ինչ, որ ինքը ուներ, տասանորդ է տալիս Սաղեմի թագավորին։ Այն կողմից տեսնենք Սոդոմի թագավորը ինչ անում։ Սոդոմի թագավորն ասում է, «Մարդկանց ինչ դուր, և ամենը ստացվածքը քեզ վերցնեն»։ Այսինքն ինչ ասում է, ժողովրդի հետ գործ մի ունեցի և ես ստացվածքը քեզ, այսինքն Սաղեմի թագավորը, որպես Հիսուսը
հոգևոր աստու ներկայությունն է Սոդոմի թակավորը խավարի թակավորությունն է որ ասում է մարդկանց այդ գործ մի ունեցեք աշխարհի հարստությունով ու աշխարհի կյանքով ապրեք ոչ օրհնություն ոչ բան ոչինչ այսինքն այդ ինչ որ ունեք հենց այդ կերեք խմեք ապրեք վաղվել կմահանաք այդպես չի աշխարհի խոսքը այդ է մարդկանց որ ոչ մի բանի մի ենազանվեք աստուն մի ընդունեք աստու օրենքներ մի ընդունեք մի ենազանվեք կերեք խմեք որովհետև վաղը մեռնելու եք եւ ոչնչանալու բայց իրականում այդպես չի իրականը որն է ուրեմն սոդոմի թագավորը ասում է մարդկանց տուրից ամենս հարստությունը քեզ ոնց որ երեք ուզանա երեքա խափի տեսնում եք եթե երեքայի ձեռքը մի հատ թանկ ոսկեղեն լինի դուք եթե մի հատ փայլուն խաղալի կտաք ասես դա ի՞նչ սիրուն է այս վերսրո այն տուրինձի շատ հեշտ կտա չէ իր համար չի տարբերվում երկուսը նույնն է մենակ որ փայլուն է Այստեղ գալիս է ուզում թակավորը Սոդոմի թակավորը Աբրամի խափի ամեն հարստությունը քեզ բայց Աբրամը ինչ ասում սիրելիներս ասում է ես բարձրացնում եմ ձեռքերս դեպի Եհովա բարձրալ Աստված ասում է ես քեզ ալես ոչինչ չեմ ընդունի ես ձեռքերս դեպի երկինքա ես Աստծո եմ ընդունում իմ հաղթանակը իմ օրհնությունը եւ իմ ամեն ինչը Եվ ցույցը տալիս մեզի Աբրամ ամբողջ հավատքով դարձավ այդ ամեն ինչը որ կատարեց որ ամենը հանձնեց Աստծուց եւ Աստծուց ստացավ ինքը դարձավ հավատքի հայր Այս մոմենտներում ա որ մենք մեր հավատքը պիտի ցուցաբերենք սիրելիներս ոչ թե գնանք աշխարհի հետևից ոչ թե տեսնենք եթե ինչ որ լավ բան ա ստացվում անպայման Աստծուց ա պիտի քննենք Պետք է ասենք ումից է գալի այդ հաղթանակը, ումից է այդ օրհնությունը եւ զգուշանանք որտեղ չարը, որտեղ աշխարհը ամեն ժամանակ հետևում է մռնչացող արդյունքի պես որ մեզի կուլտա Աբրամն ասում ես ամեն ինչ աստուց է մստացել եւ փառքն էլ աստուն Ես չեմ ուզի, որ քեզանից ինչ-որ բան ստանամ, որ վաղը դու ասես, ես Աբրամին հարստացրի։ Այդպես չի։ Եթե մենք մեր կյանքում էլ ինչ-որ մեկից ինչ-որ բան ենք խնդրում կամ ստանում ենք, փառքը դրանն է լինում, ոչ թե Աստուծոնը։ Շատ կարևոր է, պետք է իմանանք ումից ինչ ենք ստանում։ Ամեն բարիք չի, որ մեզ համար բարիք է լինում, բարիք կա, որ վերջը չարիք է լինում։ Ասում ես մի անգամ անգամ թել կամ կոշիկի կապ քեզանից չեմ վերցնի։ Ես հիշում եմ շատ մշուշոտ, ես ինչ որ պատմում եմ, լրիվ պատմությունը չեմ հիշում, բայց հիշում եմ, որ մեծ պապես ումի հետ էր չգիտեմ, այնքան որ երեխա եմ, պատկերացրեք հիմա չգիտեմ ինչ տարիքի եմ, բայց հազիվ հիշում եմ, որ մեծ պապես մեկի հետ խոսում էր, որ ասում էր, որդի, քո չափից չափ շարժվի, քո ունեցածից շարժ շարժվի, չան տունին ուզում առնին, ինչ էր, ասում էր, որ վաղը կասի ես այսինչին տանտեր արամ, հասկանում եք, ես չեմ հասկանում, բայց այդ միտքը մնացել էր իմ մեջ, Այսինքն շատ կարևոր է որ մենք աստու խոսքը տանը խոսենք եւ դրանով վարվենք։ Ես մինչեւ այսօր, մինչեւ այս վերջերս այս մասը կարդացի, իմացան որ մեծ պապես նույն բանը աստու խոսքից է ասել։ Եվ կարող եմ ասեմ որ հենց մեծ պապիս խոսքին լսելով եւ հիմնվելով 26-7 տարի առաջ որ մենք տուն էինք ուզում առնենք, փող պակաս ունենք։ Ու Պարտավորվանք մենք չենք ուզում մեկից պարտ կանել, ասանք որ մենք մեր ուժերի վրա։ Մենք մեր ուժերի վրա։ Ինչի համար պիտի մեկից պարտ կանենք։ Հենց նույն բանը, որ մեզ պապես ասել էր, իմ մտքերս մեջ մնացել էր, մտածում եմ, որ ինչու պիտի այսինչ ասի, ես քեզ տանտեր արամ։ Ուրեմն ինչ արանք, բերանք մեր մեքենան ծախանք, որ մեր պակասը լրացնենք։ Հիմա մեքենան մեզ համար շատ կարևոր էր։ Մենք փոքր երեխաներ ունենք այն ժամանակ, երեխաները կարծեմ 8-9 տարեկան էին, հետո նա ծեր որ մենք միշտ մեքենա, այսինքն
Ես որ ասում եմ, այսինքն Պարսկաստան շատ տարի ակարդիոն տարի, այսինքն 45 տարի է մեքենա եմ վարում։ Այսինքն այդ մեզ համար շատ կենսական էր, պետական էր, այտենց բան չէր, որ օրինակ մենք մեր կյանքում օգտագործում ենք, գնում ենք գնումների, երեխաներին ենք տեղափոխում բան։ Այսինքն այդ մատ մեծ ճնշում էր մեր վրա գալիս, բայց մենք այդ ճնշումը ընդունեցինք, որպեսզի մեկը չասի, որ ես ձեզ տան տերարամ, հասկանում եք։ Որպեսի փառքը աստուն լինի։ Այսինքն մենք մեր կյանքում եթե աստու խոսքը ինչ անենք, ուտենք։ Անցյալ անգամ էլ ասացինք, չէ՞, պիտի գործադրենք։ Ես չեմ կարծած աստու խոսքը։ Այն ժամանակ ես հələ այդքան էլ աստու խոսքից տեղյակ չէի։ Ես որ ասում եմ 26 տարի, 27 տարի առաջա, բայց հիշում եմ մեծ պապիս խոսքը, որտեւ ինքը հավատացյալ մարդ էր։ Եվ հենց այդ հիման վրա մենք հենց այդ շարժվեցինք եւ Տերը օրտեց մեքենա էլ առանք, բայց 2 տարի հետո։ Մենք մեզ պիտի ճնշենք։ Մենք պիտի պինդ բռնենք մեր հավատքը։ Մենք պիտի ապրենք այն ինչով որ կարդում ենք։ Այն հեշտ ճանապարհը աշխարհի ճանապարհն է։ Բայց եթե նեղ ճանապարհն ենք ընկել, պիտի դրա մեջ ապրենք։ Ընթունենք այդ նեղությունները եւ Աստված օրհնում է, ինչպես Աբրամին օրհնեց, որ Աբրամն էլավ Աբրահամ, էլավ հավատքի հայր։ Եվ մենք էլ իրենց հետ օրհնվեցինք, չէ՞։ Իր ժառանգները դարձանք։ Պատկերացրեք, մի հատ Աբրամի գործը ինչ մեծ գործ է կատարել։ Եվ նույնը մենք մեր կյանքում, երբ որ մենք խոսում ենք Աստու խոսքը, երբ որ գործում ենք Աստու խոսքով, երբ որ ապրում ենք, մի կարծեք երեխան քնած է, մի կարծեք հեռուստացույց է նայում, մի կարծեք դաս է անում, չէ, ինքը լավ էլ տեսնում է ու լսում է ձեզի։ Զգուշանանք, որ ինչ ենք ցանում մեր երեխաների մեջ։ Հեռախոսով տունը նստած մեր ընկերոջ ասում ենք, հա, ես ճանապարհին գալիս եմ։ Ե, որտեղ ես գալիս տանը նստած։ Հետո մեր երեխան ասում է՝ սուտ մի խոսի, այդ երեխան ինչ տեսելու էն անելու, ոչ թե ինչ որ դու ասում ես։ Հասկանում եք, սա կարևոր կետեր է։ Մենք մեր երեխաներին, մեր թոռներին, մեր շրջապատին պիտի այն ինչ որ ասում ենք ապրենք, կենթանի նմուշներ լինենք։ Երբեք, երբեք մեր շահի համար չարի այդ գործակից չլինենք։ Չասենք ոչինչ, իր հետո չեմ շփվում։ Այդ երբ որ իր ազդեցությունը մեր կյանքի մեջ կթողնի։ Պետք է իմանանք ումի հետ գործ ենք բռնում, պետք է իմանանք ումի հետ ինտերակցիա ենք անում։ Ինչի՞, որովհետև երբ որ մեկից լավություն ենք ընդունում, պետք է ինչ որ ձևով իրան հետ վճարենք, չէ՞։ Այդ մեր ազատությունը խլվում է մեզանից։ Եթե մի այդ անձնավորություն մեզի լավություն արի, այլ մենք չենք կարող իրան հակառակ գնալ։ Չենք կարող ճշմարտությունը երեսին ասենք։ Եթե անգամ ինչ-որ անազնի բանը խոսում, չենք կարող հակառակենք, չէ՞ որ մեզ լավություն արի։ Մենք գերի են գնում այդ լավությունին, բայց Աստված մեզ ազատեր է։ Մենք ամեն բան Աբրահամի նման պիտի Աստուն հանձնենք եւ Աստուց ստանանք, որ ազատության հոգին ունենանք, նորից գերի չգնանք։ Ուրեմն մեր նյութական կյանքն էլ, մեր գործը, մեր ստացվածքը, մեր հարստությունը, մեր շահերը, ամենն էլ պիտի Աստու խոսքին հնազանդ լինեն։ Եվ խավարից հեռու, այդ շատ կարևոր է։ Ինչի՞, որովհետև թակարդում կհայտնվենք։ Եվ ամեն մարդուց ամեն բան չընդունենք։ Այս վերաբերում է տան մեծին, եթե հայր ենք, եթե մայր ենք, մեր ընտանիքի վրա է ազդում մեր վարկը, եթե երկրի առաջնորդ ենք, երկրի ժողովրդի վրա է ազդում, ու եթե հոգևոր առաջնորդ ենք, մեր հոտի վրա է ազդում։ Այս չեն կարող ճշմարտությունը այնպես ասենք, ինչպես որ կա։ Պետք է ասենք այնպես, ինչպես որ մեզ լավություն արածի դուրն է գալիս, ոչ թե աստու դուր, այդպես չէ՞։ Ուրեմն պետք է զգուշանանք, ումի ձեռքից ինչ ենք ստանում, որպեսզի թակարդի մեջ սիրելիներս չհայտնվենք։ Ես հիշում եմ երեխաներս փոքր էին, մի անգամ կարող ասել, անում են երեխաները, չգիտեմ,
Մեր դրանց ընկերներից նվեր էր բերելով, ասենց մեզ նվեր էր, հետո բացի, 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 ասենց մեր հազարատ ման, կան թուղթ տենց պատատված, պատկերացրեք, ասենց մեզ կան մեր բան, ամեն ասենց թուղթեր էր, թուղթեր, հա, բացում ենք էլը թուղթեր, բացում ենք էլը թուղթեր, Հասկանում է, չարը մեզի խապում է, այդ զիզի, այդ զարդարված, այդ պայլուն, պատետով մեզի խավարը, չարը մեզի հրամցնում է, բայց ներսում դատարկություն է, անարժեք բան։ Բայց եթե աստուծ ենք ընդունում, ինչքան որ այդ պատետը բացում ենք, ավելի ենք լուսավորվում, ավելի ենք լույսին մոտենում, ավելի ենք հարստանում, այդպես չի՞։ Պարքից պարք, լույսից լույս, եվ այդպես, ու եթե սխալվում ենք էլ աստված մեզի որխնումա, մեզի եթե ապաշխարում ենք, եթե դարձի ենք ալիս, եթե փոշմանում ենք, եթե ներողություն ենք խնդրում աստուծ, դեր ամենը դետ նորից դրանք դեպի բարին անում, հիշում է, Ռոմեացիս 8:28 ասումա, վերջը աստված ամենը չէ դեպի բարին անում, Ինչի է, որովհետև հասկանում է մեզ համար փորձառություն է լինում, եւ այդ կրկնությունը, այդ փորձառությունը մեզ սովորեցնում է ոնց աստու հետ վարվենք, ոնց հոգեոր կյանքը ապրենք։ Ուրեմն դեռ ամեն ինչ աստուց առնենք, աստուն հանձնենք եւ փառքն էլ աստուն լինի։ Ամեն Եպես ասեց չորրորդ գլխում ասմա գերությունը գերի արավ և պարգևներ տվեց մարդկանց, գերությունը գերի արավ, ինքը մեզի խավարից ազատեր ատարերա իրասիրելի որդու լույսի մեջ չէ, գերությունից մեզի ազատերա, մենք նորից էլի գերի չդառնանք, գերությունը գերի արավ, այսինքն ինքը գերությունը խավարը, խավարի գործերը խափանեց, չէ, լույսը եկավ աշխարհ, որպես այս խավարի գործերը խափանի։ Եվ ասում է, պարգևներ տվավ մարդկանց, այս պարգևները ինչ են և ինչի համար են։ Այս պարգևները աստու, մարմնի, եկեղեցու, շինության համար են։ Որպեսի հարսը պատրաստ լինի, չէ, Հիսուսը գլուխն է, մարմինը եկեղեցինը։ Մենք աշխատում ենք այդ ամեն պարգևներ, ամեն գործերը, որ աստու մեջ ունենք, այդ ամեն ինչը, որ մեզանից, մեզ փրկությունից հետո աստված մեր մեջ ինչ-որ գործ է տեսնում, որ պիտի կատարենք, ամեն մեկս մի հատ անելիք ունենք, մի հատ առաքելություն ունենք, մի հատ նվեր ունենք աստուց, պատկերացրեք ինչ մեծ աստված ունենք, որ իր կյանքը տվել է մեզի փրկելու, հələ ոչինչ նվեր էլ տվել է մեզի։ Եվ այդ նվերը իրան ծառայելն է, ամեն մեկիս ինչ-որ ձև, եվ ասում առաքյալներ, ուշտիշներ, տարբեր բաներ աստու խոսքի մեջ կա։ Եվ մենք պիտի տեսնենք մեր պարգևը ինչ ա սիրելին ես, մեր գործը աստու մարմնի մեջ ինչ ա, որպեսի կարողանանք աստու կամքը կատարեն, որպեսի աստու եկեղեցի գործը լրանա։ Պատկերացրեք մեր մարմնի մեջ, եթե մի հատ անդամ չաշխատի կամ խնդիր ունենա, օրինակ մեր ձեր ասում ենք դուս անգի, այսինքն դրա հոտը խախտվերա, չէ, անընդհատ ցավում ա, չենք կարողանում մի բան վերցնենք, մի բան անենք, մինչև վերցում ենք այդ սնխչի մոտ կամ քայրոպրակտոր, չգիտեմ, այդ սարկում ա, տեղն անգնում, հանգիստ կարողանում ենք շարժվենք, չէ, մենք էլ պիտի տեսնենք ինչ աստված մեզանից ուզում, եվ այդ ուղղությամբ էլ մենք մեզ պատրաստենք, աղոթենք, տեսնենք Տեր մեզանից ինչ ա ուզում, եթե ինչ-որ տկարություն կա մեր մեջ, տանենք աստու ներկայության մեջ, որ Տերը բուժի, որ ունակ լինենք աստու կամք կատարենք, այդ շատ կարևոր ա սիրելիներս։ Եթե
Աստված մեզ նվեր ա տվել, տեսնենք ինչա, մեկինը երգ գրել ա, մեկինը կա երաժշտություն ա, մեկինը ուրիշներին օգնել ա, մեկինը աղոթել ա, մեկինը ուրիշին սովորեցնել ա, ասում ա ինչ որ անում եք ուրախությունով արեք, Աստու խոսքն ասում ա տալը ավելի լավ ա քան ստանալը, չէ՞, եւ ինձ ասում ա ձրի առել եք, ձրի էլ տվեք, մենք պիտի պատրաստ լինենք, ստանանք եւ տանք, Աստու օրհնությունը, Աստու խոսքը, Աստու պարգևը, տեսնենք մեր մեջ ինչ ա եւ այդ պիտի մեզանից այդ օրհնությունը հոսի, այդ շատ կարեւոր ա, որպես ինչպես մարմնի մեջ արյունը հոսում ա եւ մենք կենդանի ենք, Աստու Սուրբ Հոգին էլ պիտի մեր մեջ գործի, որ մենք կենդանի լինենք, որ կպած լինենք Որդին, ասում ա մենք չենք կարող իրանից ոչ մի բան անենք, չէ, եթե մի հատ ճյուղ կոտրվում ա, չորանում ա, մենք պիտի կպած լինենք Աստուն, եւ այդ Աստու Սուրբ Հոգին է, որ գալիս ա մեր մեջ, մեզի բժշկում ա, մեզի օգնում ա, որ կարողանանք այն ինչ որ ինքը նախատեսել ա, որ մենք իր մարմնի մեջ կատարենք, կատարենք, այդ շատ կարեւոր ա, եւ այնքան կարեւոր ա, որ մենք պիտի մենք աճենք եւ օգնենք ուրիշներին էլ աճեն, ասում ա Քրիստոսի կատարյալ հասակի չափ, այդ շատ կարևոր ա, մեր աճը կախված ա, որ մենք որքան Աստու հետ հաղորդակից լինենք, որքան թույլ տանք Աստված մեր մեջ գործի, ոնց որքան Աստուն հանձնված լինենք, ոնց որքան ընդունենք, որ այդ նեղ ճանապարհով գնանք, սկսենք ամենը հոգևոր կյանքի ընթացքն ա, որ պիտի կատարենք, հոգևոր կյանքը դժվար ա, սիրելիներս, պատկերացրեք խավարը մեր մեջ, մի հատ պատմություն պատմեմ, ուրեմն մի հատ երիտասարդ զույգ են լինում, ամեն օր ժամը 4-ին 5-ին տենց միասին գործից գալիս են ճաշելու, իրաստունը ճաշելու, նստում են խոհանոցի սեղանը, ճիշտ պատուհան կա, որ դեպի հարևանի կտորն ա կամ պատշգամբն ա, որ ամեն օր այդ ժամին ոնց որ այդ հարևանն էլ բերում ա լվաց կա փռում կամ լվաց կա լինում թոգի, այսքին ամեն անգամ նայելուց ասում ա այդ հարևան չեմ անում հեր, լավ լվացք չի լվացում, կարող ա փուդրը այդ բանը հեղուկը լավ չի, կարող ա լվացքի մեքենան լավ չի, մի խոսքով ես մեր հարևանը լավ մաքուր լվացք չի փռում, ոչինչ, մենք հստեն շարունակում ա, մինչև մի օր գալիս են, տեսնում ա օ չէ, ինչ այսօր ամուսնուն ասում ա, այսօր ես մեր հարևանը լավ լվացք արել, մաքուր շորերը փռել ա, ամուսնուն ասում ա չէ, սիրելիս, ես մեր պատուհաններն եմ մաքրել, գործից շուտ եմ տուն եկել, այսինքն ինչ, այսինքն մենք պիտի մեր աչքերը, մեր հոգևոր աչքերը մաքուր լինի, որ դուրսը մաքուր նայենք, պիտի այնքան լույսով ողողված լինենք, մաքուր լինի, որ այդ մեր ներսի լույսը դուրսը լույս տեսնի, ոչ թե խավար, այդ մեր պատուհաններն ա, մեր աչքերն ա, որ պիտի մաքրենք, սիրելիներս, Եփեսասից 4-րդ գլուխ կկարդամ համարները, 22 համարը այսպես ասում, որ ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեության ցանկությունով ապականված է եւ ձեր մտքի հոգով նորոգվեք, որ նոր մարդը, որ նոր մարդին հագնեք, որ Աստու պատկերին պես ստեղծված է ճշմարտության արդարությունով եւ սրբությունով, պատկերացրեք Աստված Սուրբ Հոգին գալիս ա մեզի լվացում ա, ասում ա մեղքի հին պատրված կեղտոտ շորը հանեք եւ մաքուր նոր շորը հագեք, մենք ինչ ենք անում, այդ հին շորը ինչ ա, մեղքի շորն ա, որ կեղտոտ ա, չէ, մենք չենք երբեք գա լողանա այդ կեղտոտ շորեր նորից հագնենք կամ կեղտոտ շորի վրա մաքուր շորը հագնենք, չէ, այդ հինը, այդ կեղտոտը հանում ենք, նորը կամ մաքուրն ենք հագնում, Աստու մեջ էլ նույնն ա, այդ մեղքի մարմինը, այդ մեղքի գործերը պիտի մեզանից հեռացնենք եւ Աստու նոր հագուստը հագնենք, այդ արդարության, սրբության հագուստը հագնենք, մենք նոր մարդ ենք եւ նոր հագուստով, հիշում եք անառակ որդին, որ հետ վերադարձավ հայրը իր նոր պատմության տվա, ինչի, որտեվ իր խոզանացի շորերը խոզի, կեղտի, ամեն ինչ հոտ ասես տալիս էր, զզվելի էր,
դրա համար էր առաջին բան, որ արավ շորը հասավ թալեկ եւ իրան նոր շոր տվեց, որպես այդ կեղտի հոտ, այդ մեղքի հոտ իրանից հեռանա։ Մենք էլ նույնն ենք սիրելի ներս, պետք է գնանք այդ քայլերով եւ գնանք, որ նորից բարի լինի մեզ համար, նորից երթանք այդ աստու ստեղծագործության մեր տեղը, որ մեզի ստեղծել էր եւ ամեն ինչ բարին էր, որ օրհնված էինք։ Ասում ամեն ինչ նրանից, նրանով եւ դեպի նա է գնում։ Մենք նրանից ստեղծվում ենք, նրանից այդ մեր խավարը լույսից բաժանվում է եւ գնում ենք դեպի նրան։ Այսինքն մենք նորից երթում ենք այնտեղ, որ պիտի լինեինք ի սկզբանե։ Այն որ աթամը խաբեց, Եվան խաբեց դրախտից դուրս եկան, մենք նորից գնում ենք նույն տեղը։ Պատրաստվում ենք դրա համար եւ ասումա որ ամեն ստեղծագործությունն է դրան սպասում։ Տեսնում ենք երկրքում մեծ ուրախություն ա լինում, ասումա մի հատ մի հոգի որ փրկվում ա, ամեն ստեղծագործությունը սպասում ա որ եկեղեցին լրանա, այդ աստու մարմինը լրանա, ամենը նրան որ պիտի փրկվեն սիրելիներս։ Եվ Սոդոմի թագավորը աշխարհը մեզի ասում աշխարհով հետաքրքրվեք, ինձանից պարտ վերցրեք, ինձի մեջ նորից գերի դարձեք, բայց Հիսուսն ասում արեք, ազատության հոգին եմ տալիս ձեզի, ճշմարտության հոգին եմ տալիս ձեզի, չէ՞։ Ասում է նոր մարդին հագեք, որ աստու պատկերին պես ստեղված է ճշմարտության արդարությունովը եւ սրբությունը, սրբությունովը նրա համար դենք ցելով ստությունը։ Մենք աստուն հակնում ենք, այդ ճշմարտությունն ենք հակնում։ Ասում է հավատքը լսելուց է եւ լսել աստու խոսքից։ Երբ որ այդ հակնում ենք, Աստված մեզ ինչ է ասում։ Երբ որ իր որդին ենք դառնում, ասում է գնացեք։ Գնացեք աշխարհը քարոզեցեք։ Աստու խոսքը տարեք։ Սատանան մեզի աշխարհով զբաղեցնելով ուզում է մեզի չթողնի գնանք։ Չթողնի մենք փոխվենք, լույս դառնանք, որ մեր շրջապատին էլ լուսավորեն։ Հիսուսն ասում է գնացեք, գնացեք աշխարհը քարոզեք։ Ամենը ավետարանների վերջերը նույն բանն է գրած, չէ՞։ Բայց Սատանան ուզում է մեզ զբաղեցնի, որ այդ զիզի բաներով, այդ փայլուն բաներով այն արժեքավորը մեզանից խլի, որ մենք չգնանք, մենք չօգնենք մեր քույր եղբայրներին, որ լույս չլինենք, որ աղ չլինենք։ Եվ ես ինչ կան կարևոր է, որտեւ ասում է ժողովուրդը չիմանալու պատճառով է մեջից երթում, չէ՞։ Հիշում եք։ Եվ ես կատարվում ա թե մեր ընտանիքում, թե մեր շրջապատում եւ թե մեր երկրի մեր ժողովրդի մեջ։ Այսօր մենք ինչի ենք այս վիճակի մեջ, որտեւ աղ չի եղել, եթե խավարը, որտեւ լույս չի եղել։ Եվ դրա համար էլ այս վիճակի մեջ ենք հայտնվել։ Եվ շատ կարևոր է ընտանիքի գլուխը, երկրի գլուխը եւ հոգեոր առաջնորդները, հոգեոր գլուխները, որ լույսի մեջ լինեն, որովհետեւ եթե ընտանիքում ա, հայրն ա, մայրն ա, իր ընտանիքն ա այդ ճանապարհով գնում, եթե երկրի առաջնորդ ա, նույնպես այդ երկիրն ա տանում դեպի կյանք կամ ապականություն, եւ եթե հոգեոր առաջնորդ ա, նույնն ա լինում իր հոտի հետ։ Ինչի, որովհետեւ եթե առաջնորդը սատանայից հաստանում, աշխարից հաստանում, ձեռքերը կապվում ա, ոնց որ բանդարկյալները հանցագործներին, տեսնում եք, որ ոստիկանությունը ուզում ա ձերբակալի ձեռքները սենց կապում ա, չէ՞։ Կապվում ա, որովհետեւ չի կարող էլ ճշմարտության խոսքը խոսի, որովհետեւ այդ առաջնորդը թե ինքն ա բանդարկում, թե ճշմարտության խոսքը իր մեջ, որովհետև էլ չի կարող կանգնի խոսի ճշմարտությունից, որովհետև իր դեմ խոսող կլինի եւ իրան խայտառակ կլինի, եթե ճշմարտության խոսքը խոսի, որովհետև ինքը լավություն աստաց է խավարից։ Պիտի զգուշ լինենք, սիրելիներս, ասմա ձուկը գլխից ա ոտում, մենք ինչպեսի գլուխ ենք մեր ընտանիքների համար, մենք ինչպեսի գլուխ ենք մեր գործի տեղը, մեր ընկերների մեջ։ Տերն ասում է, իսկ ձեզ գլուխ եմ սարքե, ոչ թե պոչ։ Լինենք էն ինչ, որ Աստված մեզի սարքելը, մեզի ստեղծելը։ Ազատության հոգին ա մեզ տվել։
Եվ այդ ազատության հոգու մեջ է, որ կարելի է ճշմարտությունը խոսել։ Այսօր նա կարող է հաղթանակից եւ ճշմարտությունից խոսի, որ ինքը այդ ճշմարտության խոսքը ապրել է եւ հաղթանակ ատարել։ Այսօր այս խոսողից էլ վերաբերվում է։ Մեկը չի կարող քարոզի այն ինչ որ ինքը հաղթանակ չի տարել այդ խոսքի վրա։ Ու զգուշանանք։ Կատարենք աստու խոսքը, հաղթանակ տանենք եւ այդ հաղթանակի հոգին տանք մեր երեխաներին, մեր զավակներին, մեր սերուններին, որ ապրեն։ Մենակ խոսելով չի, ապրելով ուտենք, աստու խոսքը ուտենք, հացը ուտենք, մարսենք, աստու խոսքը մեր դարձնենք, որպեսզի մեր երեխաներին էլ փոխանցենք։ Էսա սիրելիներս, այսօրվա մեր պատգամը։ Որովհետև որ ասում է մռնչացող արյուծի պես սատանան մանը գալիս որ մեկին հոշոտի։ Մենք զինենք, սովորեցնենք, դաստիարակենք մեզ մեր երեխաներին աստու խոսքով, ճշմարտության խոսքով, ազատության խոսքով, որովհետև ինքը թանկ արյունով մեզի գներ ա եւ պահենք, բռնենք այդ հավատքը եւ այդ ազատությունը, որ ունենք։ Եվ ոչ մեկին մենք պարտական չենք, բացի Քրիստոսին։ Ապրենք ազատության հոգով, հաղթենք ազատության հոգով, Հիսուսի անունով, ամեն։